Տերյան, ինչ ակնկալիքով եք դուք մասնակցում այս երթին եւ նաեւ նոյեմբերի 16-ին Վաղարշապատ խոշորացված համայնքում կայանալիք Արգիշտի Մեղրակյան համար! Արգիշտի Մեղրակյան համար! Եւ ձեր ակնկալիքը նոյեմբերի 16-ին։ Ակնկալիքս միանշանակ է, պիտի հաղթանակ տոնենք Էջմիածնում, Վաղարշապատ խոշորացված համայնքում, որովհետեւ իմ շփումները վաղարշապատցիների հետ այս ընթացքում, նաեւ հետեւելով քարոզարշավին իմ տպավորությունները ամուր վստահություն են ներշնչում, որ ամեն ինչ տանում է միածինյա հաղթանակի եւ ես դրանում հավատացած եմ եւ կարեւորագույն նախապայմանն այն է, որ մեր սիրելի վաղարշապատցիները ընտրության օրը գնան ընտրատեղամասեր եւ կատարեն իրենց ընտրությունը։ Քաղաքացիների տրամադրվածությունը ընտրություններին մասնակցության ընդհանուր որքանով որ նաև հասցրել եք հետևել դուք անձամբ նաև շփումներ ունենալ, դուք նաև շփումներ ունենալ նրանց հետ, ինչ են ձեզ հուշում, ինչպիսին է տրամադրվածությունը նրանց մոտ։ Տրամադրվածությունը շատ դրական է եւ այդ դրական տրամադրվածությունը հուշում է, որ մարդիկ գնալու են ընտրության, կարեւորելու են ընտրության գնալու իրենց քաղաքացիական առաքելությունը, որովհետեւ ես սա առաքելություն եմ համարում, ոչ թե ուղղակի պարտք, իհարկե այն քաղաքացիական պարտք է, բայց նաև ինքը առաքելություն է եւ ես վստահ եմ, որ այդ առաքելությունը բոլորը պատվով իրականացնելու են կիրակի օրը։